Դիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ։ Այսօր Դիր Մեդիայի հիմք հաղորդման հերթական թողարկումն է, և մենք հյուրընկալել ենք Լիբանանից հայրենադարձ մեր ազգակից Պետրոս Մանուկյանին։ Բարև ձեզ, հարգելի Պետրոս։ Բարև ձեզ, շնորհակալություն Պետրոս, որ մեզ հյուրընկալվեցիք։ Մի փոքր ներկայացրեք ինքներդ, ինչ մասնագիտություն ունեք, ինչ զբաղվածություն, և ինչպես ամենակարևորը որոշեցիք հայրենադարձ լինել հայրենիք։ Այո, հետաքրական է, շնորհակալ եմ, որ ինձ հյուրընկալեցիք։ Ես Պետրոս Մանուկյանն եմ, ես 2015-ին որոշել էի, որ պետք է հայրենիք վերադառնալ։ Չեմ ուզում, այսինքն, մեծ հեքիաթներ խոսել, ասել, որ հայրենասիրություն է եւ այլն։ Մի քիչ նախասկացում եւ մի քիչ քաղաքական վերլուծումով ես ասկում եմ, որ Լիբանան մի ուժեղ աղետ է բադահելու։ Ես հետևում եմ քաղաքականություն եւ այլն եւ այլն եւ այլն, եւ ասկում եմ, որ Լիբանան Սևանբերգան պետք է ընդդերից այս անգամ խուսափեն։ Շատերն սկսածնեի, շատերը գիտզաղեին, կասեի, որ զգուշ եղեք, հայեր, պետք է հեռանալ Լիբանանին, ապական շատ մութ է, մի վատ աղետ եմ տեսնում։ Ինչ եմ տեսնում, չի գիտեմ, բայց զգում եմ, որ ամեն ինչ վտանգավոր վիճակի մեջ է, զգուշացումներ կային եւ այլն եւ այլն եւ այլն։ Ուրեմն, այդպես արեցի 2015-ին, ես գալեր արեցի, եւ ես 2017-ին իսկապես ընտանիքովս վերադարձա Հայաստան։ Դժբախտաբար, ինչ որ վախենում էի, ինչ որ զգուշացնում էի, բադահեց։ Եվ ամեն մարդ գիտե 2019-ին ինչ պատահեց։ Շատեր ինձ ասում էին, որ ինչի մեզ չսկսատուցիր, լուր չլիվիր եվ այլն, ասում էի, բայց ընդհանրապես մարդիկ միշտ, որ ասում ես այսպես բան է պատահելու, լուրջի չեն առնում դժբախտաբար, կաստրարես, կհազանքես, կասես, կասես, մարդկային բնավորություն է, որ կասե, որ չէ, մի քիչ չափազանցում է մարդը, դժբախտաբար ինչ որ վախենում էի, ճիշտ դուրս եկավ։ Բարեբախտաբար, ես շնորհակալ եմ Հայաստանի հայրենիքից, ինձ հյուրընկալեց այստեղ, եկա Հայաստան, այդ առումով ես Հայաստանի հայրենիքից շնորհակալ եմ, ինձ մեծ աղետից խուսափեցա, եկա այստեղ։ Փաստորեն, սիրելի Պետրոս, 5 տարի է արդեն վերադարձել ես Հայաստանում ընտանիքով, ինչպես նշեցիր, ստացվում է, որ դու այսպես վերջնական որոշում ես ընդունել և մշտական ես հայրենադարձ եղել։ Նախ տեսնենք, թե ինչպիսի դժվարություններ է եղել, երբ որ վերադարձել ես հայրենիք, և երկրորդ, կուզեի դու անպայման խոսեիր Լիբանանահայության մեջ եղած տարբեր խմորումների մասին։ Մեզ հայտնի է, որ Սփյուռքում նույնպես ցավոք սրտի մեր հայրենակիցները այսպես միակարծիք ու միակամ չեն ամեն հարցում, և շատ տարբեր խմորումներ, տարբեր շրջանակներ կան, տարբեր ուղղությունների են հարում։ Ինչ է քեզ հայտնի, ինչ ես դու նկատել ես ընթացքում, և ինչն է կարևոր, որպեսզի մենք կարողանանք վերջապես միասնական նպատակներ ունենանք մեր ազգովին, իրագործենք այդ մեր նպատակները, կարևոր խնդրեմ։ Այո, իհարկե, իհարկե, ինչպես ամեն մարդ Հայաստանի մեջ ընդհանուր ամենի մեջ դժվարությունը գործի դժվարություններ, ես էլ բացառություն չեմ, ես էլ բավական այդ վիճակին դարաբեցի, եկա լավ գործով եւ այլն եւ այլն, հանկարծ գանք արավ, ես Լիբանան երբեք այդպիսի հարցեր չեմ ունենալ, այսինքն անկորտություն ինձ համար, ես շփացած ծրագրավորել եմ այնտեղ, այսինքն միշտ միացիվի որ գուղարգեի, 2-3 գործ արդեն 70% ժամ են գաբահով էի, այդ մասին յանքիս մեջ ես չեմ ունենալ, որ հարց փիլենամ։ Եկա այստեղ 6-7 ամիս, ամեն շատ լավ էր, հրաշալի էր, հանկարծ իմ գործս կանգ առավ, և հանկարծ առաջին անգամ ելով այդպես վիճակի մեջ թեման դիման եկա, որ անգործություն, չեմ կարողանում գործ գտնել, շատեր ինձ հրավիրեցին հարցազրույցի, ես կարծում եմ, որ կարծուտ ժամին այդ հարցը գրուզվի, հանկարծ զարմացա, որ շատ ձանր բանաշներ են տոնում, այսինքն մեկը պետք է Սուպերմենը լա, Այնշտայնը պետք է լա, որ այդ պայմանները կողացնե, և հետաքրական է, որ փոխարենը, վարձատրումը շատ ցած է լինում։ Չեմ ուզում ասել, որ անի ինձ հանդեպ հատուկ որպես իսպիրկահայ հարցեր, այդպես չէր, ընդտակարակը ինձ դաղավին մի քիչ ավելի լավ էին ուզում վարձատրել, քան թե Հայաստանի ինձանից ավելի ուժեղ ծրագրավորողը։ Ես պարտություն եմ, ես ընդունում եմ, Հայաստանի ծրագրավորողը շատ ուժեղ է, ինձանից ուժեղ է, ես Լիբանան ԳՍՎ-ի շատ ուժեղ ծրագրավորող, այո, այստեղ ինձանից ավելի ուժեղ են, այդ մեկը չեմ ուրանար, շատ դժվարություններ ու կդա, և ի վերջո հուսահատեցա
դեղմի եկավ, ստիպեցա էլի պիտի մեն Սպիրկի կամ արդասահմանի ընկերությունների Ամերիկա, Լիբանան, Կանադա, դրանց հետ կորց աշխատեցա, այո, լավ էր վիճակը, այո, դունն էի հանգիստ էի, այո, բայց այստեղ ուրիշ հարց ծագեց, որտեղ ես դանից եմ, հանգարից անդրադարձա, որ ես մի քանի դարվա մեջ լճացա, ես եկել էի այստեղ, ուզում էի ես Հայաստանի իմ հայրերի հետ շփվել, հանգարից ես բավական երկար ժամանակ դան էի մնում, ոչ մեկուն չէի շփվում, եւ ադ ինձ ընկերային isolation-ի մեջ հանգարդ ընտրտացա, որ մտածեմ, ինչ կվերապերի Սպիրկա հայրուն կամ Սպիրկի հարցերուն, այո, ընդեղ ալ կատալակարդություններ, ընդեղ ալ միապան չեն, և թշպախտապար, և ես ասի կանի անգամ գոչ եմ ուղել, Սպիրկա հայրին, բոլորին, գազմերբություններին, նրանց, որ քաղաքականությամբ կսպաղվեն, նրանք, որ Հայաստանը և հայրենիքը կսիրեն, ես կհավատամ, որ բոլորն Հայաստանը կսիրեն, բայց թշպախտապար նկատել եմ, որ Սպիրկի մեջ շատ սխալ է դպավորությունը, չեմ ուզում ասել մագերսային, բայց նրանք իրենց դերակցությունները քաղում են զլմներեն, մեզ մեդիա որ գասեն, եւ այնտեղ մեծ մոլորություն եւ սխալ կա, աս մեզ մեդիան բոլորը պատկանելություններ ունեն քաղաքական, անգախ չեն, ամեն մեկը իր տեսանկյունեն, շատ զարմանում եմ, շատ Սպիրկայերի մի վիճակ փորձում եմ փաստադրել, ինձի այնպիսի գարդիկներ են արդահայտում, որ զարմանում եմ, որ ասի մագերսային է, նկատում եմ, որ իրենց դերակցությունները քաղել են մեզ մեդիայից, գներեք չեմ ուզում ոչ մեկուն քննադատել, բայց ես կհավատամ, որ իրականությունները ընդտակալակը կգտնվին ոչ թե մեզ մեդիայի մեջ, ալտերնատիվ մեդիայի մեջ, ինտերնետի մեջ, ընդեղը շատ ավելի իրականություններ կա, գետնի վրա, ես Հայաստան եմ, գիտեմ իրականությունները մի քիչ ավելի, քան թե Սպիրկա հայրը, եւ փորձում եմ իրենց իմ տեսածս փոխանցել, բայց հանգարց գզարմանամ, որ ըստազներս ընդհանրապես դերահավատ կընտունին, որովհետև իրենք դիմած են մեզ մեդիային, չեք կրնար այսօր Սպիրկի մեջի բոլոր ուժերը Հայաստանի մեջ քաղաքականություն հիմնել, հիմնված մեզ մեդիայի դերակցություններուն վրա, հողի վրա, գետնի վրա իրականությունները այլ է, իսկ իրենք ինչ որ գրեսեն շատ տարբեր է, իմ գարդիկով ես ամես, չեմ ուզում բարդատրել իմ գարդիկը, բայց ասի իմ համոզումս է։ Պետրոս ջան, ինչպես նշեցիր քո խոսքում, այո, իրողությունները շատ հաճախ տարբերվում են այն ամենից, ինչ լրատվամիջոցով փորձում են հեռուստատեսությամբ մասնավորապես ժողովրդին հրամցնել, իսկ այստեղ մենք նույնպես նկատել ենք, որ հայրենադարձ եղած մեր հայրենակիցներ, լինի դա Սիրիայից, Լիբանանից, Պարսկաստանից, ապրում են մի փոքր ավելի մեկուսացված Հայաստանում ապրող հայաստանցիներից, այսպես ասենք, եւ այս խնդիրը նույնպես կարծում եմ խոչընդոտում է, որպեսզի մարդիկ ավելի շատ տեղեկացված լինեն, ավելի շատ շփումներն ու կապը ավելի շատ մարդկանց ճշմարիտ ու արդարացի իրական տեղեկություններ ստանալու հնարավորություն կտա, եւ դրանից կախված, ինչպես դու նշեցիր քո խոսքում, մարդիկ ավելի ճիշտ դատողություններ կունենան եւ ավելի ռացիոնալ կողմնորոշում կունենան։ Ինչպես ես մտածում, ինչպես կարող ենք այս հարցը նպաստել, որպեսզի լուծվի, եւ ինչ մոտակա անելիքներ ես տեսնում այս առումով։ Այո, մի քիչ պատասխան երկայն է, ոչինչ։ Էսի իմ ես բավական ասորմա շատ երկար մտածեմ, մտաբերածեմ, ասորմասին շատ վերլուծածեմ, կգարձեմ, որ հարցը մի քանի գողում ունի։ Առաջին հարցը, որ այո, լիբանահայերը եւ լիբանանցիները, այո, մի քիչ գետոյ են ուղված։ Օրինակի համար, ընդհանրապես ես լսած եմ, որ լիբանանցիները Դավիտաշեն Գաբրին եւ Ագամա Գամգամա մի քիչ դարձել են գետո, ոչ միայն հայերուն չեն այստեղի շփվում, այլ բոլոր լիբանանցի արաբ կամ հայ, այստեղ լիբանանցիները իրենք իրենց community-ն հիմնած են, ճիշտ է ասած, կընդունիմ, սիրացները նույնպես, Իրան հայեր եւ այլն չգիտեմ։ Հիմա սխալ գարձիկ կա, այստեղ սխալ դպավորություն, եւ ես դրան անդեպ միշտ փորձում եմ պայքարել լուսաբանել։ Շատերը կգարձեն Լիբանանի մեջ, որ Հայաստանի մեջ որոշ ռասիզմ կա, խտրականություն կա, արևմտահայերուն անդեպ արևելայերի կողմ է։ Այդպես չէ, բացարձակ է, այդպես չէ։ Ես արիտներ դվել եմ, ես ընդհանրապես շաղվող եմ, ընկերային եմ, այսինքն փորձում եմ։ Միշտ եմ նկատել, որ ոչ արևելահայերը Հայաստանի մեջ արևմտահայերուն, Հայաստան Լիբանահայերուն կամ Կուրսեգոնուն երբեք չեն ադում, ընդտակարակը շատ անգերց սպոնտա խարդված կունին։ Կգարձեմ, որ
որոշ փոքրամասնությունը գա եւ անի քաղաքական եւ artificial արվեստական նպատակներով միշտ փորձում է այսպիսի արվեստական gap ստեղծել, դարբերություն ստեղծել արևելայի եւ արևմտահայի սատրանքներ են անում եւ հետաքրական բաներ եմ լսում, օրինակ համար ինձ մեղադրում են մարդիկ, օրինակ համար որ դու ռուսական մշակույթը լավ չի գիտես, օրինակ համար այսպիսի զարմանալի դեպքեր է եղել եւ ես կգարձեմ որ դիտմամբ է եղել, ուզում են այդպիսի ալերգի ստեղծել արևելայի արևմտահայի, ես կրնամ ասել ու հաբարտանալ որ մի քիչ ավելի խոհեմ եմ եղել, չեմ դարվել սատրանքներին, փորձել եմ արևելահերուն եւ դեսել եմ որ ոչ մարդիկ շատ են գերային եւ շատ լավ մարդիկ են, ես այո գոչ եմ ուղում, գոչ եմ ուղում զանազան գոչեր, գոչ եմ ուղում որ բոլորը արիտան, բոլորը յարույթ չաղվեն դիպանանցիկ արիտան հայաստանցիներին, այո շատ դարբեր պիտի գտնվեն, ես օրինակ համար շատ հաբարտեմ, շատ ուրախ եմ, ես եկած եմ բոլորովին դարբեր միջավայրը օրինակ համար, ես քիծված եմ որ ցախագոմյան եմ օրինակի համար եւ լիբանանցի եմ, այսինքն լրիվ ուրիշ բեքգրաունդ եկա ձեմ, ես ինձ համար մեծ հպարտություն եւ մեծ ուրախություն է որ ես գտա Հայաստանի մեջ շարժումը, ասկային շարժումը, որ մարդիկ որ դե այդիոլոգիկլի քաղաքապարապես ինձ ոչ թե հակառակ են, նույնը չեն, այսինքն ես ցախեմ իրենք ավելի աջ են եւ այլն, իրենք արևելահայ են, ես արևմտահայ եմ, բայց մենք արիտ ենք տվել իրար, արիտ ենք գտել ասկային շարժման մեջ եւ ես ուրախ եմ որ մարդիկ գտելեմ այսօր որ առաջ կգարձեի որ ես արևելահայերի հետ դժվարությունում ենամ շփվելու եւ այլն եւ այլն, ճիշտ ինձի պես եւ ինձ մի ավելի հաջողի մարդիկ են, ինձ համար ասի մեծ հպարտություն եւ մեծ ուրախություն է, ուրախ եմ որ ես Հայաստան եկա եւ չեմ ուզում այլևս միայն, այո ես ադեմ եկած եմ որ միայն լիբանանցի ինժեներ փնտրած եմ, լիբանանցի խմբատներ գազմած եմ, գարձելով որ նրանք միայն ինձ պիտի գրնան ինձ հետ առնչվել, բայց այսօր ես շատ ավելի ուրախ եմ, հոգեբանորեն շատ ավելի հանգիստ եմ, որովհետև գիտեմ որ ոչ Հայաստանի մեջ մարդիկ կան բավական զարգացած, բավական ընկերային, բավական հասկացող եւ բավական բարի, որ ես իրենց հետ գշաղվեմ, միևնույն է ոչ մի դարբերություն չեմ ասում որ ասիկա ինձ հետ բեքգրաունդով կամ մշակութային կամ ոչ մեկ ցեվով ինձ մեջ դարբեր է, մարդիկ ինձի պես եւ ուրախ եմ ինձ մի ավելի խելացի, ինձ մի ավելի զարգացած, ինձ մի ավելի առաջաթե մարդիկ են եւ ես ուրախ եմ աս հարցով։ Հրաշալի է Պետրոս ջան, քո մտածումը շատ ողջունելի է եւ ես կուզեմ անպայման համաձայնել քեզ հետ։ Այո, այսօր սիրելի ազգակիցներ, սիրելի եղբայրներ, քույրեր, հրաշալի հնարավորություն կա, որպեսզի մենք մայր հայրենիքում Հայաստանում կարողանանք օգտագործելով մեր այս տեղեկատվական տեխնոլոգիական ժամանակների բոլոր այսպես զինանոցը միջոցները եւ կարողանանք արագ սերտ կապեր հաստատել միմյանց հետ, կարողանանք ընդհանուր գործեր հիմնել, ընդհանուր հանձնարարություններ կատարել, առաջադրանքներ կատարել, արդյունքներ ունենալ բարձր եւ դու քո անձնական օրինակով Պետրոս ջան դու ապացուցել ես որ ոչ մի խոչընդոտ եւ ոչ մի դժվարություն չկա, դրանք ինչպես նշեցի շատ ժամանակ արհեստական ստեղծված այսպես առասպելներ են, այո այո, գուցե հատուկ կենտրոնների կողմից մենք չգիտենք, դե չեն կարող դա փաստերով շատ ապացուցել, բայց կա այնպիսի չէ որ բաժանիչ որտիր ես հայտի ասածը, ասացվածքը եւ փաստորեն ինչքան հայերին վարակտեն ու տարբեր խմբերի բաժանեն, այդքան ավելի հեշտ կկառավարեն։ Ցավոք մենք դա տեսնենք նաեւ Հյուսիսային Ամերիկայում, այն օվկիանոսից այն կողմ նույնպես մեր հայկական այդ հոց միլիոնից ավել մեր հայրենակիցները ելի շատ տարբեր այդպես մեկուսացված միավորներ են ստեղծում հակասական իրար նկատմամբ, անընդհատ նույնիսկ գործը հասնում է շատ անգամ ավելի սրվում եւ մի խոսքով անցանկալի երևույթներ են սրանք։ Հաջորդը ես կուզեի անպայման այ դուք վերադարձելիք 2017 թվականին հայրենիք եւ փաստորեն տեղի ունեցել դրանից հետո 2018 թվականի այսպես փոփոխություններ, որ իբրև թե պետք է մենք նոր էջից ամեն ինչ սկսենք, բայց ցավոք սրտի շատ բաներ տեսնում ենք, որ նախկին համակարգն է մնացել եւ չունենք այն արդյունքները, որ ակնկալում էինք, ու եղավ այնուհետեւ նաեւ 2020 թվականի պատերազմը, ու մենք ունեցանք ցավալի կորուստներ, խոսեիք սրանից, խնդրում եմ, եւ ձեր տպավորություններն ու մեկնաբանությունները այս հարցերի շուրջ։
Այո, այո, իհարկե։ Ես չեմ ուզում ամեն ինչը սևսնել, հորդես դնել։ Ես ուզում եմ գրտադիչ շապ լինել, օբյեկտիվ եւ արդար։ Այո, ես 2018-ի հրապարակության մասնակիցներն եղած եմ։ Եվ այո, ես եւ ժողովուրդը շատ մեծ հույսեր ունեինք։ Չեմ ուզում ասել մեծ խոսքեր, խապեց եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես միայն ուզում եմ արդյունքները նայեմ։ Այսինքն ցավոք սերտի դժբախտաբար ընկերային տնտեսական վիճակի վրա թավշյա հրապարակությունը ընդհանրապես ասում են այս փոփոխություններ եղած է, չի կարելի անդեսել։ Գնալը չնչին փոփոխություններ եղած է, բայց ընդհանուր առմամբ ստրատեգիկլի ես տեսնում եմ, որ ընդհանրապես ոչ մի սկալի փոփոխություն չի եղել։ Սա իրականություն է։ Ես միայն ուզում եմ խոսել ընկերային տնտեսականի վրա, այսինքն չեմ ուզում թիվերով խոսել։ Ես որ եկա նախկին ռեժիմի օրերում, նախկին համագարկի օրերում, այն ինչ որ Հայաստանի ծրագրավորի ողնիցանից ուժեղ առաջարկում էին եւ ինձի որ առաջարկում էին, հանդերձ զարմացանք, որ հեղափոխության հետ ինձ եւ իրենց սկսան նվազ առաջարկել մոտ 15-100։ Տիվերը կարևոր չէ։ Հիմա հետաքրական բաներ կա, օրինակ հիմա ես ինտերնետի մեջ կգարտամ հրաշալի լուր բարո վարչապետը, օրինակ հիմա օրենք պիտի հանե, որ տոշակը մի քանի հազար պիտի ավելնա։ Ավ չեմ ուզում հորդեսնել ասել, բայց հեղափոխությունը, որ արեցինք, ասի չէ տարգետը, այսինքն ես չեմ ուզում հեկնել։ Մենք լսել ենք, որ հեղափոխությունը մարդոց կյանքերը պիտի բարելավվի, սակայն միայն նկատել ենք, որ մի քանի 2-3 հոգի, այո, կյանքը բարելավվել է։ Այսինքն կատակով ասում եմ ես, սակատակը իհարկե, հիմոր է, որ արդյոք մենք սխալ ենք հասկացել, արդի հեղափոխություն ղեկավարները ուզում են ասել, որ այս մարդոց կյանքերը պիտի բարելավվի, չէ՞ ընդհանուրին, բայց կորզնականապես, եթե լուրջ խոսենք, ես գալի գերով, այսինքն մեր ցանկերը չի բարելավված, ինչու խոսա մենք իրականությունները մոտ չնչին բաներ փոխվածի, այո, բայց ես գալի փոփոխություն ոչ մեկը չգնա ասել, որ դա չկա իրավաճ տորին, այսինքն ես չեմ ուզում այդ նախաբաշարվել։ Երբ որ այսպես խոսում եմ, հետաքրական բաներ են ասում ինձ, 5 տարի եղա, ասում են բանախկինները գլխուս վրա, եթե ուզում եք ասել, որ նախկիններում ավելի վատ էր, եթե այսպես խոսում են, ասում եք, որ չէ, դու նախկիններս պաշտպանում, նրանք ավելի վատ էին, լավ, գլխուս վրա, եթե նրանք ավելի վատ էին, ընդունեցին։ Ես էլ չէ, որ մենք մի քիչ բագաժ վատ լալով ամեն ինչ, այսինքն լավ են տանում, ոչ, 5 տարի անցավ, ընդունելի չէ, որ 5 տարի հետ դաղավին ասել, որ 4 տարի անցավ, դաղավին ասել, որ նախկինները այսպես էին, բայց հիմա այդքան չէ։ Մենք պետք է փախցենք դառնալ երթալու ավելի լավին, 4 տարի է ավելի լավին, ուզում եմ ասել, որ կորնա եղավ եւ այն եւ այլն։ Նույնիսկ կորնայի բահում, այսինքն ես չեմ ուզում այդպես քանդել կատելու սիրուն, ես չի տեսա, որ լուրջ մոտեցում ունեցան, այսինքն սկիզբը կորոնան մենք լուրջի չարինք, չեմ ուզում մեծ խոսքեր խոսել, ասել, որ պատրաստվում ենք տավաճանություն եղավ եւ այն եւ այլն եւ այլն, դա իմ հարցս չէ։ Ես ռազմակետ չեմ, քաղաքարավետ չեմ, անորդադավորը չեմ։ Ես միայն ուզեմ խոսել, ինչ որ տեսնում եմ։ Այսօր գարձեմ թե անվիճելի փաստ է, որ ընկերային տնտեսական ոլորտում ծախողեցավ։ Ես հեղափոխությունը ծախողեցավ, ոչ մեկը չի գնա ինձ ասել, որ չի հաջողեցավ, արդյունքները մեջտեղ են, ընկերային տնտեսական ծախողեցավ, պատերազմով ծախողեցավ, չեմ ուզում ասել ով էր անձավոր, ով չէր անձավոր, ինձ մեր վերնույթ է, բայց պաստ է, որ պատերազմի մեջ մենք 8000 կիլոմետր գորուստ ունեցանք, կրնալար իր հանցանքը չէր, չեմ ուզում գիտնալ, կորոնայի բաղով էլի մենք ծախողություն, հիմա ինչ էր ուզումը, չի գիտեմ, կգարձեմ, որ բայց այսպես չենք կարող շարունակել, պետք է լուծում միասնական ժամանակավոր կառավարություն կլինի եւ այն եւ այն եւ այն եւ այն, այսօր բարոն վարչապետը շատ կներեք խնդրահարույց դարձած է, շատերում գոմի անընդունելի դարձած է, այսինքն ասկը բարակտված է, մի գեր պետք է անենք, որ այս հարցից այս դուրս գանք, ասի թունել մնա, այսինքն թունել մնա, որ այս հարցից դուրս գանք, հիմա ինչ կգրդանգանել չգիտեմ, եթե ես է գանխաղաց ընդրություն էլի արդյունքի չհասավ, բայց այսպես չի գնալ շարունակել։ Բարի Պետրոս ջան, հիմա տեսեք, փաստորեն արդյունքները ասացին, որ ըստ փաստերի տեսնեն, որ գոհացուցիչ չեն, լավ, եւ ակնկալել ենք համակարգային լուրջ փոփոխություններ, այո, շոշափելի լուրջ փոփոխություններ, սակայն չունենք այսօր այդ ամենը, իսկ այսօրվա հնարավորությունները աշխարհում տեղի ունեցող մեծ փոփոխությունները մենք ականատես ենք լինում, հասկանում ենք, որ այսօր ռուս-ուկրաինական պատերազմը դա միայն այդ երկու երկրների
հարցերի շուրջ չէ եւ աշխարհը այլևս առաջվանը չի լինելու։ Եվ սա մեզանից հեռու չի գտնվում, այսինքն մոլորակում է եւ ավելին մեր տարածաշրջանն է ուղիղ վերաբերում։ Հայաստանի համար նույնպես ընտրություն կատարելու եւ հնարավորություններից օգտվելու ժամանակներ են կարծես թե բացվում։ Դուք ինչ եք կարծում, մենք ինչպիսի կողմնորոշում պետք է ունենանք եւ ազգովին ինչի պետք է պատրաստվենք, ինչ պետք է փորձենք անել, խնդրեմ։ Դեսեք, ինչ կողմնորոշում միշտ ունենանք, ինձ մեր վերը ելի քաղաքագետներու հարց է, բայց մի բան հստակ, որ միտ որ գսեն այդ հեքիաթը, այդ նախաբաշխումը որ դար փշրվեց, որ ասում էին, որ ռուսյան գերհզոր պետություն է, այս է այն է, փաստը փաստ է, որ երկու ամիս հետո հայտնի եղավ, որ դուրս եկավ, որ արևմտյան տեխնոլոգիայով զինված Ուկրաինան, այսինքն հավասար երկու ամիս է պայքարում է ռուսիայի դեմ, զինվորական ոչ մի արևելություն չեն գսկում ռուսիաստանի կողմից, էսի կնշանակե, որ ռուսիաստանը այն ուժը չէ ամբարդելի, որ մենք կարծում էինք, եւ շատերս հուշացնում են, որ ռուսիաստանը շատ է թուլանում, այս շրջանից պիտի քաշվի։ Ես արդեն պես եմ դեսնում, ասում էին պատերազմիսկիս մարդիկ էս կշացնում էին, որ Ռուսաստանը ես պատերազմը բարդվելու էի, կարգմը անալիստներ, բերդու ճապաններ հեկնում էին, ծաղնում էին, չէ, բայց երկու ամիս վերջի ինչ դուրս եկավ, որ Ռուսաստանը այսօր էստել մետ կսեն, չի կարողանում առաջանալ, նույն վիճակի մեջ է, եթե 8 ամիսը այսպես կրվի, հստակ է, որ Ուկրաինան գրավելու հույսեր չունի, այսինքն միայն գործանում է, դուրս եկավ, որ ռուսական զինվորական մեքենան ձանր է, մի քիչ ավելի old fashioned, հին է, արտիական չէ, փոքր ուկրաինյան ամեն ինչով, թե քանակով, թե տարածությամբ, թե զինվորական իր ձախ սերովը, այսօր հավասար երկու ամիսը գրվում է ռուսիայի դեմ, ուրեմն այն մարդիկը, որ երազում էին, զմայլում էին ամբարդելի Ռուսաստանով, պետք է իրենց հաշիվները վերադեսեն, այդպես չէ, շատ քաղաքագետներ այս մշտածուցին, որ ժողովուրդը զգուշ եղեք, ռուսիան թուլանում է, ռուսիան արդեն քանի տարի նահանջի մեջ է, միշտ նահանջի մեջ է, բայց այսքան նվաստացուցիչ ցախողություն Ռուսաստանի քիչերն են ընդգնում, եւ այդ քիչերը ճիշտ ու սեղան, փաստը փաստ է, որ երկու ամիս հետ կդակավին, չի կարողանում, այսինքն ոչ մի դեղ գրավել, ոչ մի քրուշել զինվորական հաղթանակ չի գալու Ռուսաստանի կողմը, նույնիսկ այն փաստը, որ Ուկրաինայի մեջ 122 ռուս է, ընդդեմները նույնիսկ մեծ դժվարության առջև է, եւ եթե այսօր արևմուտքը իսկապես իր մտադրությունը պիտի գործադրի եւ արավելի արդյական զենքերով պիտի ուժդե Ուկրաինային, ես կտեսնեմ, որ Ռուսիան պիտի բարդվի, փաստը փաստ է, հաշիվը մտավ շատ ավելի ինքնավստահ, շատ ավելի դիմացին underestimator-ով, բայց մարդիկ ճիշտ դուրս եկան, ճիշտ դուրս եկան, չէ՞, որ երբ որ մենք Ռուսաստանի այսպես վատ հեռանկարի մասին ենք խոսում, ճիշտ հասկացեք, ոչ թե մենք այդպես ուզում ենք, այլ իրողությունն է դա, միթի ուղակի Ռուսաստանը իր ռազմական ավիացիայի ունեցած մոտ 500 ինքնաթիռից արդեն 185-ը այսօրվա դրությամբ կորցրել է, շարքից դուրս եկել, եւ 360 մոտավորապես ուղաթիռից նույնպես 155-ը շարքից դուրս եկել։ Մենք հասկանում ենք, որ եթե համարյա թե 35%-ը կորցնելով լուրջ հաջողությունների չի ասել, լավ, հիմա շատերը կարող են մեզ հակադարձել, թե մնացած 60%-ը դեռ կարող է շարքից դուրս անել, բայց հասկացեք, որ երբ որ ամբողջը շարքից դուրս անի, միևնույն է ինքը, ասենք, գրավել Ուկրաինան, այլևս ռազմական հզորություն չունենա, քանի որ այդ ինքնաթիռները, ուղաթիռները չի կարող 1 ամսում կամ 1 տարում ստեղծել, դա տասնամյակների հարց է, եւ երկրորդն էլ աշխարհում որևէ երկիր չի համաձայնվում այլևս իրենց տեխնոլոգիաներով եւ այդ բարձր ժամանակակից միջոցներով ապահովել, նույնիսկ Չինաստանը այսօր տեսնենք, որ հրաժարվում է նրանց մատակարել եւ ժամանակակից բարձր տեխնոլոգիական սպառազինություն ունենալու համար չի կարող միայնակ աշխարհում այդ հարցը լուծել։ Այդ առումով, Պետրոս ջան, մենք պետք է շրջահայաց լինենք, կարծում եմ, եւ մեր անվտանգության հարցը ինքնուրույն կարողանանք հասկանալ, ոնց ենք լուծելու։ Ինչ կոչ ունես այդ առումով մեր հայրենակիցներին, քո միտքը ու
հաղորդման վերջում ամենա մեր այսպես ավանդական հարցն է. Ինչ հիմքով ես պատկերացնում ազգային պետությունը դու, որն է ամենակարևոր հիմքը ազգային պետության խնդրը։ Այո, այո, նախ պետք է հստակացնեմ, ոնց որ դուք ասեցիք, որ ես եւ ես վստահեմ, որ Հայաստանի մեջ չի գա ոչ մի հայ, որ ռուսիա հանդեպ հատուկ ադերություն ունի, այդպես բան չի գա, այդ հեքիաթ է, չեմ հասկանում ինչու այդպես են ասում, այսինքն որ հակառուս բան չի գա Հայաստանի մեջ, մենք հակառուս չենք տեսնում, ես հակառուս չեմ տեսնում, ես տեսնում եմ հայրենասերներ, ազգայիններ, որ ուզում են Հայաստանի ապահովությունը։ Ես չեմ ասում, որ ռուսիա հանդեպ դժտամություն դա ձենք, այսինքն դժտամություն ունենան, ոչ, բայց պաստը գմնա, պաստը կարողությունը իրաբաշտ պրագմատիկ բան է այսօր։ Այսօր մենք եթե հույս գտնենք Ռուսաստանի, որ մեզ զինագիս լինի, եւ ինքը չի ուզում, ինչ անենք, միագոմանի սեր չի կարող լինել, այսինքն որ մենք ուզենք եւ ինքը քանի պաստով հայտնի եղավ, որ շարքը կրված չէ մեզ այդպես զինագիս լինելու, իրենք ասում են, որ մեր շահը այդպես կման չէ, այդպես են անում։ Ես չեմ ուզում ասել, որ Ռուսաստանի դժտամուջն սարկենք, չէ, ես ուզում եմ, որ Հայաստանը ունենա իր անգախ ասկային կարգավորությունը եւ անի ինքնանի շահերեն եւ չի, այսինքն գասեն դսպիրկի, որ բոլոր հագիտները մեկ բասկետի մեջ մի տներ, այսինքն հնարավոր չէ, որ մենք բոլոր հույսերնից, բոլոր մեր կարգավորությունները տնենք, որ մեր տաշնագից Ռուսաստանը, որ չի արտարացնում այդ հույսերը, եւ այդ հույսերի պատճառով մենք ոչ մեկ ուրիշ ելք, ուրիշ ջարդ չի գտնենք, չի համարձակվենք ոչ Եվրոպայի հետ, ոչ Արևմուտքի հետ, ոչ Պարսկաստանի հետ, ոչ Ամերիկայի հետ, չի համարձակվենք փորձենք բարեկամությունը մշակել այն դրամապանությամբ եւ մտածելակեր, որ ոչ Ռուսաստանին չի նեղացնենք, այսինքն մենք Ռուսաստանին չի նեղացնենք, ուրիշ բարեկամ չի որոնենք, որովհետեւ թեգուզ մեր շահերը այդպես է բաղանջում, անտին Ռուսաստանը Ադրբեջանին պիտի զինե, Թուրքաստան Թուրքիա հետ միասին պիտի սակարգե, չեսկիների հետ մեզ պիտի սակարգե, եւ ասում եմ, որ ոչինչ, իր շահերն է անում, միակ կոչն եմ անում, որ մենք լինենք հավասարակշռված, ունենանք մեր անգախ կարգավորությունը, մենք դհաշենք, մենք հասունենք, վերջին անգամ որ սուկեցի այստեղ եկա, այստեղ Հայաստանի Հանրապետությունն է, ուրիշ ոչինչ, մենք ունենանք մեր ազգային անգախ կարգավորությունը հավասարակշռված, այսպես։ Իսկ հաջորդ հարցին, որ մեր ազգային պետության հիմքը ինչ է, ես կարծեմ, որ պետք է լինի մի այնպիսի կառավարություն, որ կլինի համազգային, համախմբե բոլոր հայերը, բոլոր դայրեկշնները, բոլոր գոմերը, այսինքն ավելի առնչվին սպիրկա հայերն այստեղ, այլ մտահերը եւ այլն, եւ այլն, եւ այլն, ես կոչ եմ անում համախմբման։ Համախմբման, այսինքն այդ արհեստական բաժանումները այլևս մենք բանենք, ասիկա ցախը, ասիկա աչը, ասի նշտական է, ասիկա ասկայանական զայրերը եւ այլն, եւ այլն, այդ բոլորից կարևորը այն է, որ բոլորիս ռեֆերանսը, հայերեն բառաչեմ հիշում, բոլորիս ռեֆերանսը լինի հայ ազգը, հայ հանրապետությունը, մեր հավատարմությունը լինի հայ հանրապետության, հայ ազգին, հայ ժողովրդին, Հայաստանին եւ ոչինչ։ Ինձ համար Հայաստանը ամեն բանի վեր է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի Պետրոս, հարգելի դիտողներ, այս ճիշտ խոսքի վրա, որ Հայաստանը մեր համար ամեն ինչից թանկ է եւ հայրենիք ու ազգային մեր պետությունը, դրա համար մեր հարցերը կապված են Հայաստանի ու Հայաստանի ինքնիշխանության հետ, եւ այսօր եթե այդ հարցերին խանգարում է, խոչընդոտում է Ռուսաստանը, եւ այդ հարցերը կապված են Ռուսաստանի հետ, լինի դա Արցախի անվտանգությունը, Հայաստանի անվտանգության սպասարկումը, վաղը լինի մի ուրիշ երկիր, կամ այսօր իր փոխարեն լիներ դա մի ուրիշ երկիր, այդ հարցերը մենք կուղեինք այդ երկրին, այստեղ է, որ մենք ունենք հարցը Ռուսաստանի հետ։ Իսկ Պետրոսին շարունակելով, որ մեր համախմբվածությունը կարևորագույն հիմքն է լինելու ազգային պետության, այսօրվա հաղորդումը ավարտեմ մեծ Շիրազի կոչով. «Բավե հայեր, ծրված մնանք մատներիս պես»։ Բրունցքվելն է հավերժությունն Հայաստանի։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։Բաժանորդագրվեք Dear Media-ի ալիքին։